Parayım siz. Parayım siz. Aysol inzede şadı special hür mü? Asnagan paraygan mı? Asnagan ger mi? Gragot, Peşenet. Hanta var. Natali Restokyanı, Hanrazanot. Ofşi gider Natali. Natali, bir de kentrem var im. Hames poker audiences kişme kumasit mezi hadis zanotatsınız. Na pare Peter inch peses. Thank you shot for Parayım. zera vetir. Ima han razanot te seri dosi riziki zanta. So gesen ove. Gernar shot deru zanotem, pats bstem vor shot aveli marto zanotchem. Natali Restakyan Restokyan, mas kin imer iragan maganun Restakyan e pats aghavalvats e, pats anorava Restokyan amen der aisinka maganunas. Ուրեմն ես ներգայից Վիբակիր եմ, կանադացի Վիբակիր եմ, առաջին վեբս, որի համաշխարհային գետնի վրա ստացա երկու հատչական նշան, առաջին Վաշինգտոնի մեջ, ֆայնալիստ ելա 11-ի մեջը, հետո Լոս Անջելեսի մեջ, 20,000 կիրքի մեջ, մրցանակին ոսկի նշանը արի լիտրերի էջենտ են, ուրեմն միևնույն ադեն life and wellness coach եմ, 2021-ին 15 top coach-երում մեջը Կանադա ինձ զավեցին, որ top 15 coaches of Canada, Quebec. Միևնույն դեն specialized them human mind development and relationship Gaganis University of Toronto. Եվ քրականության մեջ այսինքն web-ը որ առաջինս վերջացուցի, հիմա է գործնալ ամբողջացուցի, ես եւ իմ թիմը 5 հոգիով միան թե մեջի ասվազապանական գեդերը դեսերպակրենք կոր, նորեն համաշխարհային, այսինքն international բիջեցն եմ, նորեն անգլերեն լեզվով, շարունակությունն է առաջինին, եւ ասիգա ինձ շատ կօգնի, որտեղ վերջին վգայականից, որ Harvard-ին արի, ամերիկա Redericks-ի վգայականի Art and Science, the art of public speaking and writing, այսինքն կարոս շություն կրելու վգայականն է, ասկի առաջ ես նախ կանկանադա լալըս, եւ կոչը լալը գյանքի, այսինքն որ Մարտոս Ջանկերը փոխեմ, ժուրնալիստ եղածեմ Լիբանան 17 տարի հերադեսիլ վրա տերասանություն ներածեմ Արապական աշխարհի մեջ, LBC եւ New TV, Future TV, եթե ատկե վերջը տելևիզիոնի շոուս ունեցած եմ Ժարասի վրա, մարքեթինգ մենեջեր երկու արապական մագազիններու եւ որպես ժուրնալիստ է շոուս որ ունեցած եմ live եր տելևիզիոնեն health and nursing-ի գայգան ունի մատկերացու չու եղած եմ անակ բաներ, բայց ավելի գրնա նայել եթե իմ մասը սկսեն գիտնալ, որ ինչպես ինձպես մեգը at polorem virtue գսե որ wow at amen animaste եւ ցանկս փոխվեցավ հիմա ոչ թե որովհետեւ ես դգար մեգն եմ, բայց որովհետեւ ես ալևս չեմ համոզվել ցանկիս մեջը, հասա իրականություններու գրնա երտալը www.natalirestokyan.com ավելի գիտնալ որ ինչ ըրաձեմ ցանկիս մեջ. Արի չեմ դարձ, Պիտեր հրամմե։ Չէ, իհարկե, չէ, ես ուզեցի introduction ծեր ընդամուր ծեր գիզելու մասին։ Ուրեմն սկսենք առաջին գետեն, դուք ընդրամես սկսած եք Նատալի, եզակի մի խոսին, որտեղ մենք բարեկ։ Այես ամի դեսա եզակի խոսիր որը, որ եսա գոտին գոր։ Այո, սիրո, վարժուչան հարց է, բայց կփորձեմ իմ բարեկամներուս հետ այդպես չի վարվի։ Առաջին անգամ կգարձեմ, որ դուք տերասանության պես սկսակ, LBC, Lipan եւ New TV։ Քիչ մանոր մասին կմատնեք, ինչպես սկսակ։ Հա, որովհետեւ ես մուզիկ տարիքես կսիրեի տերասանություն, հայրս տերասանի գաձե Վարուժան Խդեշյանին հետ, ուրեմն Փեմի վրա Թատրոն 67-ը, մուզիկ տարիքես մեծած եմ այդ շրջանագին մեջը, եւ շատ կսիրեի տերասանությունն էլ, եւ երբ որ արդեն 13 տարեկան առաջին թերս սկսա ես Վարուժան Խդեշյանին համասկային, Կասպարի Պեգյան, եւ մուզիկ թերմը առաջ է հինասվածներում մեջ, ատկի վերջը Չեխովյան ծիծաղ, հետո Չեխովյան ծիծաղի մեջ գլխավոր թեր առաջ է 14 տարեկան էի թեր դպրոց կերտայի, այսինքն շատ դժվար էր գիրագի քիչեր գբարգե եւ արդու արտենտա երտայի դպրոց, բայց շատ կսիրեի, Փեմը ինձի համար ամեն ինչ էր, վանացային 12 տարեկանից մագաբադանեգան պրոգրամ գար, որ գարձեմ սետո Եվ շաքի մականունը մորցաներություն։ Իրենք դեր եւ դիգիմն են շատ ազնիվ, իրենց հետ սկսա պրոգրամն էլ եւ ես կներգայացեմ մանգաբադանեգան պրոգրամ։ Գսիրեի ասպաներում մեջը, բզդիգութենես, եւ որ դպրոցին ուկա ինձ համար, ասենք հետաքրական բաներ երազներ գնա, ես պիտի հրճակարդեմ, ես փեմերու վրա դելեմ, ես հերադեսի լիդերեմ, ասիկա ինձ համար երազ է, բայց մամաս ասում իշք ասեն, անակ բաներ մի խոսի, դու արաբերի խոսի չես կիվեր, նստի նայն, որ եկի դես մեր հայկական Շրջաբադի մեջ ավելի մենք զուսպ ենք, ավելի ուշադիր ենք, ավելի գվախնանք, որովհետեւ շատերը գրնան, այսինքն գործվիլ եւ սխալ ժամ թերասանությամբ կսկսի վերջաբանության բարուի գլաս հարկանքս, այսինքն չեմ փորձել գոր, այսինքն հեկնել բարուիներու կամ ուշ արտիստերու, բայց մեր մենք որպես հայ ավելի ուշադիր ենք, որ չի գործվի, որովհետեւ ամեն մեկ մաժելի մեջ, ամեն մեկ այդ եզրի մեջ ողորդի մեջ
ավելի ավելի շատ գործվելու temptation-ներ կա, վտանգներ կա։ Դե իմ ամեն դե ամեն օր կա, բայց այսինքն հոնդը ալավ էլի։ Այդօր ամառ միշտ անդանգ եղած է, բայց իմ միտքը ստրած է, այսինքն եթե ուսուցչու եղա եւ երազս տելևիզիոներ, so ուսուցչության գանկից մեջ ինձ մոտեցա, որ մարդիկ եթե ֆոտո մոդելի տնեմ, ուրեմն այն ադեն ես մտանի դալ փշարաուի agency, որ ինքը մոդելինգի agency է, եւ առաջին այսինքն ինտերվյուներուս մեջ հարցազրույցներից մեջ կսեի, որ ես կուզեմ թերասանուի լինել, ես կուզեմ թերասանուի լինել, եւ որ ուրեմն այդ մի քանի ամս ավան մեջ, որ ես գնեի բոլոր անշուշտ ընտանիքս թեմեր, բայց շարունակեցի, մտի չիներ, կսեն սե ոչխարը ընտանիք, հիմա ինչ կն ոչխարեմ, չեմ քիդերա դիգա մարտիկ կորոշեն, ծնողքս անշուշտ եւ դերիսուսիս կուտամ, որ սե որ որքան սեվեմ քեզ ով ջեր մկնամ ուսամ, բայց միևնույն ադեն ասեմ, թե հարցազրույցը, որ գրի ես մագազինի մկավրին վրան էր այն ադեն, ուրեմն թերասանները մեկը տեսա ձեր ինձի, և այն ադեն թե էլին մեջն էր առաջին անգամ, ուրեմն սապ այս աղջկան էր գուզենք մենք գուզեմ, որ թեր խաղա, և մեծ թեր էր, որով հետև մեծ թերասանույմը գա, գծըք է, բայց ինքը գսե ասոր գուզեմ փրել, չեմ գիտեր ինչ էր, անունը ֆեհմեն ենք, չեմ գիտեր թերասանույն անունը, արդեն եթե գիտնամ ամոթ է, որ ասեմ, չեմ ասեր, ուրեմն այն ադեն իրենց թիմի մեջ եմ Աբուսալիմի, շատ բզդիկ է, այսինքն 23 տարեկան էի, և սկսա հետերնին, ածկե վերջը ԼԲՍ-ի մոտ ապասմետ ոտանի տարի դերն թեր խաղցա, Բաշաուետ խաղցա, Future TV, Տերասանույի, միշտ չարեր թերերս, և Թալբին էլ Արբա անշուշտ Մարվան Նաժարին հետը, անշուշ որ իրենց շատ-շատ շնորհակալ եմ, և ապասմետ ոտանը շատ ինձի համար մեծ experience էր, որովհետև comedy էր, և sarcastic էր, և քաղաքական էր, և փեմերու վրա էինք, և հերադեսիրի վրա գհալածվեինք, ուրիշ տիպիները, այն ադեն դիրաբերությունը շատ քեշ է, գիտեք, ոչ է Civil War, այսինքն բադերազմ կար Լիբանանի մեջ, Սուրիայի բադերազմի ներքին, արդակին, բայց մեզ համար դի վաղ չէր դար, թեև մեզ համար վտանգ եղած էր, երկու անգամ մենք այդ նկարը հանումի ադենները, մեր կյանքը վտանգի եղավ, և մենք ամշիտ կնկարեինք, և ստիպված հոն մնացինք, որովհետև մեր կամերաները գդրեցին, մեր վրա հարցագեցամ նկարած ադենից, վախնալիք բաներ էր, բայց մենք այսինքն Լիբանանին ենք, ուրճախ մուտի աղջիկ եմ ես, սո եթե երբ որ ասեմ, որ այսօր ատկեմիտ վախնամ, պատերազմը աբրած ենք, վախին հետը կգարձեմ ուժ մնակ ու կամեջերնես, որ մենք այդ պաներեն թուրս կրնանք կալ, որդե վերջավորդյան գարձես հայուն մեջ այդ օրդնությունը գա, այդ դեր Իսուսեն մեր մեջը տրված է այդ գամքը, այդ վարգանին գզորանանք, հետո կսենք, վաո, ինչպես էր ինգա դիգա, բայց գշարնագենք, բայց ես միշտ ուզած էի, որ TV-ն իմ շոս ունենամ, որովհետև երբ որ թունքու շոդ ունիս, թունդ գելես TV-ն, մարդիկ կտեսնեն քու քարակտերը, քու ուսումը, քու մտածելակերպը, եւ այդ բախտ ունեցա անշուշտ Նիդալ Ահմադիեին հետը, եւ կարնամասեր, որ ես որպես ժուրնալիստ իր աշակերտուի դրածեմ, այդ ադենը ես մարքեթինգ մենեջերի թեր կորձ արի, մեր Ատել Խալիջ մագազինի մեջ, որ արապական աշխարհի մագազին էր, և կանֆերանս տերուկ էր, այդ բիզնես մագազին էր, այսինքն երկչույներ ու արդի հետ կապչուն էր, ուրեմն այդ միջոցին ես ծանոթացան Նիդալ Ահմադիեին, և իրեն միջոցով ունեցա իմ TV շոս, որև ինքը TV ուներ այն ադեն, թերասաններու հետ և երկչույներու հետ, երկչներու հետ ավելի մոտիկ կապ ունեցա, արիթը ունեցա երկիչներու մուդիր ամերը լարու, անչես անքներենք սենք agent, չեմ կիր հայրլում ինչպես կսեն ադիգա, մեկ կադը Մարիան է, որ երկչույ երմույսը ժորժը ռասին էր երկիչը, որ մահացա, բայց այդ կործի մեջ ծախող, այսինքն շատ քեշ էր ինձ համար, այդ experience-ը շատ քեշ սևով ծախողեցա, իմ կործս չէր երբեք, բայց փորձեցի, այսինքն զարմանալի, որ մեկ բանեն մույսը գցապկեի, թեպի ավելի պարձր, ավելի պարձր, միշտ պամը գսպասի, որ ավելի գուզեմ ուներ, ավելի ոչ թե ակահություն, բայց ծկտում, հա, այո, ծկտում, ասենք խանտավարություն, որ ավելի լավ պամ ունեմ, ավելի ունեմ, ոչ թե որ մեգում պամը պաստեմ, կարծես ինձի, իմ անձիս պաստելու այդ մարմաչը գար մեջս, գիտես, որ ես եմ, որ ասա գրնասնել, Նատալի, թուն ասի գրնասնել այդ ծկտումը, և մինչև այսինքն ես ամուսնացա, և Կանադա այսինքն փոխադրվեցա ամուսնի սեդը, որտեղ ինքը Կանադա Գաբրիուս մեծած է, պետք է որոշեի գամ իմ տելևիզիոնի հրճակի ադյանքս արաբական աշխարհի մեջ շարունակեմ, գամ իրեն հետևիմ, ուրեմն որոշեցի այդ բոլորը ցկել, և սրդիս հետևիլ, և Կանադա կալ, և այդ թերասանության ադյանքը ինձի շատ բան սորվեցուց, որ դյանքի մեջ շատ ավելի կտեսնեմ հիմա մարդիկ, որ դյանքի մեջ թերասան են, քան մենք հերադեսելի վրա, այսինքն ես կսեմ, որ մարդուս ես կսեմ, ամա թերասանություն առազիս Նատալի դարիներով, եմ միշտ չարի թերեր առազեմ,
որը գսե ինձ որ քարակտերից շատ գվայլի գսե որ մի փարի դեր դվե է գսե քո քարակտերից չի վայլի ուրեմն գսե որ մարդած շատիր եղեք այն տերասանները որ արիթ ունեցած են իրենց երազները իրականացնելու ինչպես եւ տերասանություն ունելու փեմի վրա եւ professionally հերադեսիլի վրա որը միչեմ այդ մարդիկ գսեն որ ամա տելևիզիոնին գծինեն կորոնակ մուսալսալ այդ մեկա մուսալսալ մգա որ ուարդալի խերուֆ ուլամար սուրիայի մեջ մնավասիֆին եդարի ադիգա գծինեն են TV-ն միչեմ մագուտան Riran gnen kides December yes ahonder pemi vrayeyi heradesirin so mezi ves terasan terasanere mi vakhnan bats martik vor ait marmatsu unin yev irenk heradesili vra allalu at arit chen unetsats anonsme vakhtsek vor devanum yanki mech amenor terasanutyun gernanvel meng qradzenk abradzenk betchunin gadi yanki mech anelu Natali esik ortuk uremen cevo ma esir vor esiken tunat herajaretser at hrchagi at partser այսինքն աղմուկոտ աշխարհին եւ գացիր կանադա ավելի հանդարտ ընդանեկան յանքին այո բայց ինչ որ դեստա ես դուք դաղավին տուն դաղավին քու երազները շահորնագեցիր այսինքն այնտեղը չի գեցավ դարձավ մի բաքիր դարձավ միշ հարմարտ ուրեմն հաջորդ կարետ որ եղավ ինչ էր մի դի հետրեմ մատնես քիր կրելու at քու adventure Ուրեմն, սիմբոլը որ այսօր սասա արդեն Կանադա, գուզեի որ ես ընտանիք կազմեմ, զավակներ ունենամ, ադիկա իմիրաս էր, գուզեմ որ այսինքն դսի, ես գուզեմ մամալալ, գուզեմ ինչ-որ գտեստեմ ուրիշներ, ձագազար, ձնուց, զադիկ, աս մարմաչը գամ միջես, ես ինքն որ շատեր գտեստեմ, գուզեմ որ ես ջաշեփեր չեմ, գուզեմ որ ի՞նչ աղոր բան է, ես օրինակ եկա ու սորվեցա ջաշեփեր, որտեղ չէի եփել քանքիս մեջ գամ, ես սորվեցա օրինակ հյուրեր եւ փորգուքան, ինչպես անոնց օգտանեմ, ադի ամենը որ ես չաբրեցա, այսինքն երբ որ այդ հրճագի յանքի մեջ էի, հավատա որ փիտեր ես մարդիկ որ գտեսնեի ասանք սիրո իրար սիրո զույգեր, ոչ թե սիրո զույգեր նկարներու մեջ սոցիալ մեդիայի վրա որ հաճոտ որ գրվի, նո իրական յանքի մեջ, որ հազվագյուտ է որ լա, դժբախտաբար, բայց գա, չեն կնարս էլ չի գա, անոնց ես գուզի ասանք սիրած մեգը ասանք ամուսինը զավակներս, ադի դերազեի, եւ մարդիկը խնդրեն գսեն, ամա իրանի կուզա ունեցածը ունենայի, գսեն ես ած երու ունեցած կուզեմ ունենալ։ Այո։ Մարտիկը գարձեմ որ ադի ուրախվածես ուրախ չի հատ յանքի մեջ։ Ինչու ապ կետ դուրս չի եկել, որ եւ չի գիտեր դուրս գալ, եւ որտեւ ինձի մոնոթոն եղա ձեր եւ ապ արիտը չի գար։ Սա եւ որ ես ամուսինիս եմ ամուսացա եւ ոս եկա, եւ որոշեցի ապ յանքին դուրս գալ, որովհետեւ ես ապ յանքին գշտացած էի եւ ուրախ չէի։ Անորոմար եւ որ եկա, հոն չի մնաց իմ աչքես որ օ յետ երտա, որտեւ աբրեցա։ Սա գնա որ եթե սկսած էի չաբրե մի դե լար յանքս անակ, բայց եւ որ եկա եւ Զավակներ չունեցան, այսինքն փորձեցին, եւ զավակներ չեղավ մեր յանքի մեջը։ Ուզեցի ուսումը շարունակել եւ շատ արիքներ գա այսինքն Կանադայի մեջ, ուրեմն առաջին վկայականս արի որ health and nursing-ի վկայական է, եւ 3 տարի էի ստաժով հիվանդանոցներ անշուշ համալսարանի մեջ վեճացի, բայց չի սիրեցի այսինքն, ուզեցի ելնալ մաժելի մեջ։ Իմ ամբիցես որ ինչու ուսանեցա, մի հարցներ ուսանեցա, գսիրեմ ուսանել այսինքն։ Բարձր շատ բանալի։ Հետո երկրորդը, ուրեմն եթե որ ես life and wellness coach-ի վկայականս արի ACSTH International Coaching Federation-ի վկայականս է, ասած մեջես մարմաճ մգար որ ին յանքիս մեջ ինչեր անցավ, սկսեմ ադոր մասին քրել։ Ուրեմն ամեն իմ ցավերս, ամեն իմ մտահոգություններս, ամենակախնիկները, որ ես ապրեցա յանքիս մեջ, դեսա որ ծեվում ինձի բաներ գա որ ես կսեմ որ ամոթ է խոսիմ, կսեմ որ չէ, այնինչ որ ես սխալներերի Երբ մյուզիկս կգնահատեմ, երբ գիտեմ որ սխալ է, եւ ապա դուրս կգամ եւ կփորձեմ ճշտել, ոչ թե որ դեպ գադարյալ մեգնեմ, բայց որ դեպ գուզեմ ավելի հանկիստ լավյանքս մեջ, ավելի ուրախ լավյանքս մեջ, որովհետեւ այն անձը որ գուզե ուրախ լալ, պետք է քաչ լա, քաչ լալու համար չի նշանակել որ զենք արդենք եւ երտանք սահման գնան։ Ոչ, ադիալ լավ է, բայց քեզ մեգս կսի քաչությունը ու մեջ է, ոչ թե խոս, կորց։ Ուրեմն ադի առաջին բանը որ ես ցերպասա։ Դրան ավելցնել։ Քաչուչուն բادرաստեգամուչուն ենալ փոխվելու։ Ճիշտ որակեցի։ Ճիշտ։ Ուրեմն, երբ որ ադիգա ունեցա, ինչ եղա Փիթեր, սկսա քրել։ Սկսա տնել, ասի որ օքեյ, քարակտերներ տնեմ, բան եւ արիքի չունեի ասինքն, քիք քրելու չէի գիտեր, ես քիք պիտ դեմ բան։ Մեր հոս վարը բեյսմենտի մեջ վարը, թուխմադի դո կունավոր մադիտերով, ես ցերկով կքրեմ, ասինքն տայփ չեմ սիրերնել։ Միչեւ իմա երկրորդ վեբսա վերջացի, ադալը տայփ չեմ ռած։ Ուրեմն քրիտիկան ասի ասի ինչպես պիտի դեմ վախծա ասկիս ասի աս քախտիկները որ ես գդեմ որ գրնա լալ որ մարտիկ ինձի
ադեն գրնալալ որ ամիջնամ եթե որսի որ եթե որ ես գահաշտվիմ որ իմ իրականության սեջ եթե որ ամուսնացած եմ մեկ մինետ որ քիդե իմ ցանկս եւ ադոր ես ուրախ ցանկ ունիմ ինչու ես ուրիշին չի դա մասիգա որբեսի ուրիշնա չի որ չի սորվի որ ոչ արդակին երևույթները ուրախությունը բերեկեզի ոչ հրճագը ոչ տրամը ոչ թե որովհետև գսեմ ադիկա որտեվ ես գործումսի որտեվ ես որոշեցի սկեր եւ ովի մեկ ադին գրնամ իդ երթալադոր որովհետև եւ որ ավելի աչի մտնել ունիս արաբական աշխարհին դուրս եվրոպայի կանադայի մագարտակի վրա as north america ավելի քեզի գառնեն հոն որովհետև նոր ինֆորմեյշներ նոր այսինքն էքսպերիենսով գերտան կորան բայց սկեցի որովհետև ինձի քանտից շատ ինձի չարացուց, ինձի գարձրացուց մեջ ես, այսինքն շատ չար մեկ եղա, այսինքն անշուշտ որ ամենք սեր մեջը բարի եւ չար ունենք, բայց շատ ձանրացած էի չարին վրա։ Երբ որ դիտալի եկա ամուսնիս ցանկից մեջ, ինձ ավելի մարդկության մոդեցուց, թե եւ շատ ուսախապություն ունեցա, որ եկա հոս, ճունեցա զավակ, ընդանիք չի գա առանցին է, մեկը չի գա, ես եւ ինքն ենք, թե եւ ինքը ընդանիք ունի, այսինքն բայց այդ մոդիկությունը չի գա, միայն թե իրեն հորեղբոր ընտանիքին է ես մոդիկ եմ զարմիկին ադգեզա չի գրծա շաղվիր այսինքն մեր մենթալիտե մեր մտածելակերպը իմ ընտանիքից է աբրած ծևս եւ իրենց ընտանիքը շատ դարբեր է չեմ ասել ով լավ է ով լավ չէ բայց մենք ամեն չենք մեծած ուրեմն այդ բագասը ինձի գետրածուց քիրքի վրա թուղթի վրա ա ծավերս որ գրեցի եւ չի գրծա այսինքն չի գրնար դբել չի գիտեր որ լիտրերի էջենտ կա իրենք կզադեն ասի ես մի դբեմ ինչես մի դբեմ տրամագան վիճակը բավական այսինքն սուղ է այսինքն փաշելը գա ասի մոդավորապես այսի 20000 դոլարի գսեք որ 20-25000 միջև դվի պաբլիսիստ իգոր պաբլիսիստ որով ես 4 պաբլիսիստ ունեցա այսինքն կանադայում ես պաբլիսիստ առաջինը հոս Telwell Publishing Company-ն երկրորդը Janis Kishner հոս Kamen Quebec-ի մեջ նորեն երրորդը Annie Jennings-ը New York-ի մեջ, չորրորդը Garrett Howard-ը Անգլիո մեջ, ասոն ամեն մեկը որ գխոսի որ 5000 դոլար գխոսի publicist-ին, the Beleza։ Ասի որ ամուսնիս ինքնաշարժը սախեն, մի դբեմ քիրկս։ Որտեւ ինքը out of nowhere, այսինքն առաջին ամսարանին տրամը գտագոր եւ ադիգա երկրորդը ինձ եկա, ասա որ օքեյ, ծախեցի ինքնաշարժը, բավական տրամ վերա եւ քիրկս դբեցի այդ տրամով։ Քիրկս դբեցի եւ հետաքրականի որ սկսան մարդիկ review ունել, այսինքն review-ներ, որոնց կորձերնին է, որ Հնդկաստան, եւ Ավստրալիա, Կանադա, Ամերիկա, New Zealand, Հայաստան, գրգել են publicist review-ները, որոնց կորձն է, սկսան ինձ 5 աստղ տալ, ես գիտեմ 5 աստղը օթելներով եւ ճաշարաններով է, չէի գիտեր որ քիքի արդեր, չեմ գիտեր, գսորվի որ գնաց։ Այս ամա ինձ 5 աստղ տվերեն, ինձ 5 աստղ տվերեն։ Ուրեմն չէի գիտեր ինչ է, ուրեմն ադգեվիջ իմ publicist-ս մրցումներու տրավկերկաս եւ առաջին award-ը որ արի շատ հրաշալի էր, որովհետեւ այդ սկացումը որ մարտիկ կգարտան գոր քու օդար լեզովդ կրած քիրքդ որպես հայ, ես ոչ կգրեմ որ հայերեն, այսինքն մենք մեծնանք հայերեն գլսենք, եթե մեր մեծ մամաները մեծ մամաները եկած են Թուրքիայեն, որովհետև չարտերեն, իրենց ագանշից թրքերեն բարեր գալիսին, ասես մի սերասիտ շտամի լեզուն է, երրորդը գալիսին արաբերենը, չորրորդը անգլերենը։ Եվ որ կար համար սարանի գայ գանունաս թեր, չորրորդ լեզուն է քեզ համար, այսինքն այդ ֆիլտրը դասը դա 4 սա։ Այո, այո։ Ուրեմն երբ որ առաջին award-ը եկավ ինձ email-ը եկավ, ես չի հավատացի, ելա ամուսին սերասիտ, ասես իդալ գայ award-ը արերեմ, ասապ չի գնարելար, ինչպես, ասես ինձ ղրգերեն congratulations գսեն գոր email-ի մեջ Washington։ Ելա ես հերացայնեցի Գայանը, ապանը Գայանը ասում, Washington as մրցումներու դեղ ինդի ֆայնալիստներու forward ինդի ֆայնալիստ։ Ասի որ ես award արած եմ, ինձ ասում որ ma'am who are you? Ամուս չեմ նա գոնից award արի։ Ասի որ աս իմ ամուս դատարիստոքյանը փան, ասում որ ամունը դոն է։ Ասի այո, ասա քիրքի դամունը հոն է։ Ասի այո, ասա ուրեմն արերես congratulations։ Հետո ատ քիվի ինձ ոս ամբեսին հերացանեցին ու բադոսարանը Կանադայի, որ առաջին դինն եմ, որ առաջին female public figure-ն եմ, former female public figure-ը լիպանան արապական աշխարի, որ Կանադայի մեջ առած եմ award, ուրեմն անոր համար ինձ համար մեծ book launch մսարկեցին, իրենք այսինքն community-ն լիպանանի Roland Dick-ը գա, որ ինքը ուզարդը սարկեց։ Լիպանանի տես պատունը, չէ, լիպանանի տես պատունը։ Այո, այո։ Ինչու արծուցի լիպանանի տես, ինչ կարծեցիր։
Չէ, ոչի բան չի կարծեցի, ու փորձեի որ ֆիգուրա ուտնել որ դես պատ, որ դու ես կսամդի գնելու որ ես դրակացնեմ։ Վա։ Հա, ուրեմն, Դոգները չենես է որ չեմ գիտեր, գործեն իրենք բանն հայտնաբերել որ այդ ինչ լավ որ չի հասկացա։ Եղավ, եղավ, պրոբլեմ չէ։ Ուրեմն, երին ինձ ասի, գա, երբ որ ռինգ աս ինձ բուկլան չորին ասեն, բանեն parliament-ին եկան երես փոխաններ բան, սա ինձ համար սի red carpet տրի բան, I'm like ես ասում եմ արդյոք չի կանա, ես ամուսնանալու զավակներ ունենալու, բայց Եղա, որովհետեւ սկսավ ատ քիրքը գիներու բյանքը փոխել, այսինքն գտնեն գոր օդարները եւ գգարտան գոր, որովհետեւ մեջը ճիշտ իրական բյանքի վրա հիմնված է, գծծնե քարակտերը հայ գնգան, հայ աղջիկան, որ քյուրին չէ իր բյանքը սպիրքի մեջ, չի նշանակե որ եթե մենք Հայաստան չենք ծնած, Արցախ չենք ծնած, մեր բادرազմերը չունի բյանքի մեջ, մենք ունենք, շատ դժվար է, բայց մենք չեն խոսիր անոր մասին կամ ժամանակ չունենք, բայց ունենք, այդի չեն նշանակել որ մենք գփախտանենք, որ մենք փոլորս պատերազմի մեջ ենք, որտեղ մենք օրդնյալ ժողովուրդ ենք, մենք զատված ժողովուրդ ենք Հիսուս Քրիստոսի գողմը։ Հիմա մարդիկ ասեն ոնց ամա որտեղ առաջին քրիստոնյաներն են, այո, որտեղ առաջին քրիստոնյա ժողովուրդ ենք, այո, որտեղ սուկիկի մեջ նախքան հրյաներու մեջ ուխտ ընելը Տեր Աստված, մեր հայր Աստվածը ըրած է մեր ժողովրդին հետ նոյան դաբանին հետ այդ ամենը ես հպարտությամբ կանեմ եւ հիմա որ աստվածապահություն գսորվում որ ալավել ուրախ եմ որովհետեւ գիտեմ արժեքը մեր աստծուն։ So եւ որ այդ քիքը սկսավ գիներու ցանկ փոխել դարբերը ես սկսացում եմ գիտես ես չէի գիտեր եւ գամ ադգիվս չառնագեցի University of Toronto-ին արի մուս վգայականես specialized եմ այսինքն մարդկային human mind development and relationship որպես life coach որ իմ specialties ավելի մարդկային հարաբերությունը իր մտածելակերպին, իր լոգիկին եւ թիմացիներուն էր։ Ադոր մեջը որ մարդոց ցանկը գփոխեմ եւ անշուշտ Harvard-ի քարոշչական բգայականս քրելու ինձ ավելի գոգնի։ Քիրկը քեզի դարբեր դեղ մգտնե ցանկը փիշի, զգաս որ մարդոց դուները չես մտներ որ մարդոց ցանկը։ Միքել եմ սիրդերը։ Այո, իրենց ցանկի մեջը գնես եւ այո, եւ ասենք գսկան որ գսեմ որ ինչպես կգրես չորրորդ լեզվով, ոդ գսեմ որ լեզու չէ, ամեն մարդ գրել, բայց ամեն մարդ քրակե չէ, ամեն մարդ գխոսի, բայց ամեն մարդ լիդեր չէ, այսինքն առաջնորդ չէ, ինչպես որ ամեն մարդ երկ է, ես ա գսեմ երկը, բայց ես երբ չի չեմ, որ սա շատ դկեղ է, բայց ես գիտեմ որ ես ինչ չեմ, ծա չեմ ցորցել։ Այո, հասկանալի է, այո, ուրեմն առաջին երկը կոանսնական հույզերը դեպի կոանսնական աշխարհի ցավերը տրամադրել դերազանգներ, բայց ինչի մասին է։ Այսինքն ուրեմն ուրեմն ցանկ, ուրեմն ինքը գնագարակը ինչպես հերոսու հիմը, որը բզդիկ շրջանագե մի եկածի միջակ տասագարկի հայ, եւ այս աղջիկը որ հայ է, որ չգիտեր արաբերեն խոսիր, ինքը միշտ դերազե հրճագավորը լալ եւ գուզե որ արաբական աշխարհի մեջը լա, գուզե ատամանտներ, գուզե գուզե ոչ թե հարստություն տրամով, այսինքն հաճողություն, փայլի հրճագարն է իր սիրկերը դա աշխարհին եւ ինչ բաներ է գանցնի, ինչ նեղություններ է եւ ինչ տեսակ չելենջներով որ ինչ ցանկի մեջ բարձկեր գուդա որպեսի այդ հաճողություններուն հասնի, ինչ է այդ սկդումներուն քինը, որի ցանկի մեջ ամեն ինչ քին ունի։ Այո։ Ամեն ինչ քին ունի։ Ուրեմն ադիդագեսը ցնե եւ գծծնե անշուշտ որ ամեն անունները փոխված են, որովհետեւ պետք է ինզինքըս եւ ուրիշները պաշտպանի, ինզինքսը պաշտպանեմ ուրիշները, այսինքն օրենք գծծնե ցանկը տավկավորական ընտանիքներու եւ որ հարաբերություններու մեջ արաբական աշխարհի իշխաններու ցանկի մեջ երես փոխաններ, մարդիկ որտեղ շատ powerful գլան, այսինքն այդ մագարտակի վրա, բարձր մագարտակի վրա, ինչպես կլա շփումը բարձ մեգը որ գուքանան հայ մեգը որ մտնի, ինչպես կունենա իր հեկնակները օդար աշխարհի մեջ, արաբական աշխարհի, որ հայ հայ է, որ չի գիտեր խոսել եւ by the way ես ուզեմ ասեմ վրա գետրանալ, ես շատ եմ ասում օ մենք լիբանանցի ենք, մենք սուրիացի ենք, հայ եմ, սուրիացի եմ, ես հայ եմ, օրդոնցի եմ, հորտանանցի եմ, գաբեկիդացի եմ, ես ասեմ որ ինձ ասեմ թու լիբանանցի, ես ասեմ չէ, ես լիբանանցի չեմ, ես լիբանան ծնած հայ եմ, իմ ID-ս լիբանանցի է, բայց ես հայ եմ, ես լիբանանցի ըլլալու համար ես փյունիկեցի պետք է լինեմ, ես փյունիկեցի չեմ, ես սեմական ցեղին չեմ, ադի չի նշանակե որ ես ռասիստ եմ, ֆանատիկ եմ, ոչ, ադի նշանակե որ ես հայոց պատմությունս, գամ պատմությունս
լավ սերտած եմ, դպրոցը համալսարանը լավ սորված եմ, ինչ որ ռած եմ, ոչ թե որտեվ խելացի եմ, որտեվ ես կուզեմ գիտնալ, թե ես ինչ եմ, այդ ինչ նշանակե, որ ես գհեկնեմ լիպանանը, ես աբերախտ եմ լիպանանը, ոչ, այդ ինչ նշանակե, որ ես գիտեմ, թե իմ արմատս ինչ է, ես գիտեմ, որ ես հայ եմ, եւ գիտեմ, որ ինչ ունիմ դալիկ, թե եւ յանքի մեջ երբեմն կայտաղություններ, շվարումներ գլա, բայց ես կամ իմ արմատներուս, որովհետեւ մենք Եթե որ չեն գիտեր մենք ինչ ենք, մենք ով ենք, չեն կարող կնահատել այն երկիրը, որուն մեջ ենք։ Եվ այս mindset-ը, որ մենք ունենք, մենք լիբանանցի, ասեմ որ այս երկիրները New World-ի երկիրներ չեն, Ամերիկա, Կանադա, որ իմիգրանտներով վրա հիմնված են։ Այս մարդիկը իրենց բակմություն ունին, քնիգեցները, քնանցիները, ինչ կսեմ, լիբնանի, العرب, مزيج ինչ է լիբնանը, ֆինիկիոն, քնանիին, ֆինիկիին, քնանիին, عرب, اشուրիին Ասոց միքսը, մենք ամոց միքսը չենք։ So, անդյակը պասադրեմ, գսեմ, որ ադի ռասիստ լալս չի ծկեր, չէ, իմ ասկային արմատներովս հբարդ լալս, եթե ինձի ռասիստ գսեմ մարդիկ, և ադ սլոգնը գուդանից օքե, իրենք անակ թող գարձեն։ Այս ադիկա պաստ է, իրականություն է, որ մեր դիենեի մենք հայ ենք, մենք արիական ցեղեն ենք, մենք հայ քրիստոնյա ենք, ձեր ադովրա մենք գիտնանք ինչ ենք, մենք գրնանք կնահատել լիբանանը, սուրյանը, etc. etc. բայց մեզ մեգը սկսի։ Անոր համար եվ Քիրկիս մեջը դեղեր գա, որ գրած եմ տոպիկ մգա, որ գսե, որ հերոսուին գսե, որ գադեմ քեզի Հայաստան, I hate you Armenia, չեպտր անանգ եմ, սո շատ էր գզարմանան, որտև Քիրկը օդարները գարտան, որտև հայերեն չէ, և արդեն մենք հայերս գսիրենք խոսիլ, բայց շատ քիչ կուզեն գարտալ, unless դարբեր հետաքրական բան մնի, կանոն շուշ որ մեր միջը շատ քիդագից եւ շատ կրոց պրոցներ, որոնք ինտելեկտուալ են, ճիշտ է, բայց ավելի կան, որ գուզենք գիտնալ, որ ինչ է հետաքրականը, ինչ հաջողություն բերածը օդար աշխարի մեջ, so իմ քիրքս, որ հաջողություն չեմ պի, եթե ոսկի նշան երկու հատ հաջողություն իրենց համար, բայց եթե գուզենք արտանանքներով, գնեստեն, որ այդ հոգեվիճակը ինչ է, այն հայու, որ դուրս գաբրի, այն հոգեվիճակը, որ գուզես խոսիլ, բայց քեզի չի ճանչնար քու երգիրը, այդ ցավերը փիթեր միան գսկա մեգը, որ երբ որ օդարներու աշխարի մեջ գործի մրցիր, որ հավասար իրենց վես achievement անի, որ հայձնած մեծածի, հայկական դպրոց կացածի, ասկայն դպրոց կացածի, ագում կացածի, մեծածի, մեծածի ոչ թե օդար culture-ով, մեծածի բապտակավորով, մեծածի քարիքի նշտե անտրանիկ մեր Գովգասյան Լերներեն սկսած մեր ազատագրական շարժումները սորվելու, երբ որ այդպես կմեծնաս, Ռաֆիով կմեծնաս, Մալխասով կմեծնաս, եւ այդ միշտ աշխարհը գուզես մտնել, որտեղ հոնձնած մեծած ես, դեսեմ, որ շատ պատերազմներ կա, շատ, շատ մեծ են պատերազմները, մանավանդ հայ աղջիկա համար, հայ գնկա համար, իսկապես։ Հասկանալի է, ուրեմն ես քիչ-քիչ կգնամ, այսինքն summarize-ն էլ, որ հայ աղջիկի մասին է, որ գծկտի փայլիլ, գծկտի ինքը փայլիլ, մղված ձևով մը գրնալա գներես աշուշ ամերիսա ես ասերություն ունինք, այսինքն այդ այդ շրջանին կիշմը պարամոլու տրեն գները կարդարության ես, I'm not judging, և այդ ճանաբարին վրա, այդ պրոսեսի մեջ ինչքան դուրկեր ոճարած է, ինչքան գին ոճարած է, որպեսի հասնի, և իրեն համար կիշմը դժվար է գազ է մտնել, ավելի այսպես կրեմա ասենք ավելի շատ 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 այսինքն ամենիս այգո, I'm not judging, ամենիս այգո, ես այգո, ես այգո, ես այգո, ես այգո, ես մեջս ունեի, այսինքն ես ուզեմ ունել, այսինքն ես քիրկս արի, և ինձի գսեմ, որ ո, նայ քեզի աշնոր կդվերի աստված, գսեմ, միջ աստված, ասի ես սրեր եմ, ես, մինչե որ չիկիցա, որ ինչ կնշանագե իմաստը ճանչնալ աստված, ճանչնալ Հիսուս Քրիստոս, հասնելու ենք, հասնելու ենք, հայերին չեն ասել, ես ասած, որ այդ աշխարի մեջ ադ եսս, մինչև ոսեգավ հետ է շարնակվեցավ, եվ որ կիրկիսների ավերի մեջ ծավ ադ եսս, որ դեմ մտտես, որ ոդարներու աշխար, ոչ թե առապական, մտտես, որ տուն Եվրոպա, Անգլիա, ոս կիրկը ոդարները կնեն կգարտան գոր, սո եսս ավերի մեջ ծավ մեջ ուրիշ բանով, ես կնկատեի, բավական հետևած եմ,
որդուք ընդհանրապես ոչ ասեմ ատեիստ, որ այսպես կարծես Այո, թե ատեիստ, զոնական ատեիստ, ատեիստ։ ատեիստ ալեիք, այսպես Չէ, չէ, ատեիստ զոնական ես։ Մինչև մեկ տարի 3 ամիս ատեիստ եմ, քիքին վերջին չապտերը գրված է, որ Աստված մահ է։ Այսինքն Աստծո նմանացած է մահվան, որ Այո։ Աստուհի հերոսուին ինքը ադրում ասին գոսի, նորեն ոչ թե ատեիստ եմ, այսինքն իմ ատեիստությունս գքարոզեմ քիքիս մեջը, եւ քարոզեմ այսինքն հարապական աշխարի մեջ, Կուրան գարտալով բուդդիզմը, ռայթի մեդիտեյշն, ասպաներն արածեմ, բայց ասում եմ գայդանցուն իմ, սո չեմ գնա ըսել որ թախասոս սպեշալտիս եղած է, Այո, բայց այո, մաշտակի դրածեք։ Ուրեմն սուր ատեիստ եմ։ Այո, բայց դուք ատեիստ էիք, ինչ որ գարացքնան, բայց հիմա էիք այո, ժամանակին, բայց հիմա գնկատեմ, որ ձեր պոստերը 180 դիգրի, ճիշտ հակառակը, այսպես հավատացյալի հավատք կարոզեք Հիսուս Քրիստոսով կխոսեք եւ այլն եւ այլն եւ այլն։ Ես շատ կարծում եմ իմ համոզմունքս, ես կարողանամ, որ քրիստոնեությունը շատ բարձր փիլիսոփայություն է, բայց մի չանեն գիպր դոգմա, այսինքն մի չանեն գիպր աբսոլուտաս բացարձակություն, մի դե Բարացիոնեն մի չառնենք, որ եմ կգնում։ Ասի եմ գարդիկես է, բայց իմ գարդիկես մասին չեմ եկած խոսելու։ Եկած եմ քեզի հարցնելու, որ քեզի հարցնեմ, քեզի ինչ մղեց, որ դու հանկարծ անհավատ ատեիզմ է դարձար, հավատացյալ գրոնավոր եւ քրիստոնյա անտարած։ Հրամեցեք, խնդրեմ։ Նախև առաջ ասեմ, որ այդտեղ որ Սիր Պիտեր, որ վեճ առնենք որպես դոգմա, ամենակարևոր բանը, որ մենք, այսինքն ասի, ինչի գնանի մայս քեզի ասեմ, որ ինձիքես որ ես քեզ եմ որ օրինակի համար ես Զարթոնքը չեմ սիրել իրքը։ Գսես որ ինձ գարտացեր ես, գսեմ ոչ։ Գսես ճիշտ է, գսեմ չեմ սիրել, լսերեմ։ Բայց ես Զարթոնքը Մալխասի կորձը գարտարամ, բայց ես Զարթոնքը նախ գարտամ։ Ես պետք է գարտամ, ոչ թե ուրիշին գարձիկին։ Ասի ինչու՞ գսեմ Զարթոնք, որ դեմ ինձ համար հրաշալի քիրքը շատ գսեմ Զարթոնք, այսինքն ադորամար օրինակը բերեմ միշտ։ Նույն մարակային է, որ գսես գրող արդեն արտերինգս գսի կոնսեպտը, երբ որ գրող գսենք ես գադեմ գրոնքը, որտեղ միջի սադանան գսիր է գրոնքը։ Գրոնքը դարբեր է, հավատքը դարբեր է, բայց մենք ժամանակ չենք տալ գտնալու, որտեղ ցանկերից ժամանակ չունենք, այսինքն ժամանակ ունենք մենք TV դելու, ժամանակ ունենք մազերնի շինելու, շոփինգ անելու, ջաշարան երթալու, ամեն ինչ անելու, արգիլե ծխելու, ամեն ինչ։ Եվ ես ասում եմ, ինքն եմ ասում, որ ժամանակ կուտամ, վականսի երթալու, բայց գտնալու որ ով է ասված ժամանակ չունեմ։ Եթե որ ես ժամանակ չեմ դար այն ճշմարտության, որ իմ ցանկս ադոր շուտ չգտարնագոր, խնդրեմ է, բայց խնդրեմ ավելի ճիշտ է, որ ես գտնա որ ադի ճշմարտություն է։ Եվ ես ադոր եկա ոչ թե որ ով է դեպ ներուցիան մեջ էի, որովհետև ես միշտ փամը կփնտրեմ։ Այսինքն երբ որ դու 4-5 կադ համալսարանից գայական գույնաս, եթե գործես կոր փամը գտնել, իմ մոտ բարեկամիներից մեկը ինձ էս կոչ ինքնա life and wellness coach, ինձ էս որ ինքը փանը բաս Հա, գփնդրեմ որ փամը, այլ գուսանից ուզա, դեր ինչ մտուսանից, դեր ինչ մտուսանից։ Սկացի որ փամը գփնդրեմ որ, գփնդրեմ որ բադասխաններ, Կուրանը գարտացի, մեդիտեյշների, բուդդիզմը գարտացի, ջայնիզմը գարտացի, ռայքիները, էներջի պոյնտերը սպացի, շաման քրիստի կովկացի, ապեստ լայֆ կացի, աս էքսպերիենսներ անցուցան մեն, այսինքն հասա ես մագարտակի վրա էներջիով գնեմ, եւ ցեքսը շտակություն գա հոն հասա, չինացիները դոս։ Սո փամը գփնդրեմ որ իրականությունը Եթե որ Աստծո եկա, Հիսուսի եկա, եւ ինչպես պատահեց, ասին քաղաքական կետնի վրա մեկ ուզա ուտածաոս, եւ սկսա դեստե որ ինքը Հիսուսը կարոզ, ու գրեց, ամա ասմարտա աբուշե, ասի գա քաղաքական մարդ ինչ խոսի գոր ասի, իսի գերին խրֆերի ասի դգարութենեն, որտեւ ինձ ավալ միշտ անակ մտածած, մեկը եթե որ դգար է, նեղության մեջ է, շվարած է, Հիսուսի գերպա։ Ես նա կարծած եմ, նանորը մարդը խնդա, exactly, ու սահադե, ա Հիսուսը գուզե, դատ աբուշինա է, փամը չի գիդեր։ Մեն մարդու նեդնստա չեցա ամնակ վաու ասի աս հանդարտությունը որ ունի սկսա նախանցիլ ունեցածին սկսա նախանցիլ իր inner peace-ը իր հոգեգան այդ ուրախությունը որտեվ ես այնինչ որ achiever եմ ես by the way ասեմ որ չեմ նախանցիլ մեգուն ունեցած բաներեն որ գրնամ քնել ինչու որովհետև աշխատած եմ քնած եմ այնինչ որ գուզեք յանքիս մեջ այնինչ որ գրնամ ինչ որ շոշափելի չէ այդ բաներին գնախանցի։ Եթե ինձ մեկ օրնակ ասեր որ ամա քիր գրի, դես ամա գնախանցի որ եսա գուզեմ քիր գրել։ Գնախանցի բաներ որ գիտեմ ես ադոր մեջ ունիմ ցիրկը եւ չեմ գնար ադոր ասել։ Եվ ես խնդրեմ չունիմ ասելու որ այո գնախանցի բաներ, դա գնախանցի գուզեմ ունենալ։ Չեմ գնասեր թի մասին, բայց գուզեմ անանք անել, անանք։ Ուրեմն, ես կարծի որ ալևս մարտուսմի ունեցածներին չեմ նախանցիր որ
այն ինչ որ ունին իրենք, որտեղ գուսանեն, գունեն ադիգնեն, որ ադիգնեն որ հասո ունեցած ես չունի մաս մարդուն։ Ավելի սկսա հետաքրքրվին, դեսա որ ամենին ասոր մեխուարը այսին, աս բոլոր ունեցած ուժին իր հանդարդության ներքին գիդը Հիսուս Քրիստոսն է, ամլակատա, կնեսքոր, աս մարդը, ամուս աբջը, եմ ինքը լիպանանցի չէ, ոչը հայ այսին, կանադացի է ինքը, հոս զնած մեծած է, անուն լուի լեժե է, եմ ինքը այսինքն, he's my brother in Christ իմա, ատկե մեջ սկսա մինչն է գիտությունը, որ քարերում մասին կխոս հայտության մեջը, որ ինչ է 12 քարերը, որ հիմա քրիստոսը գվերատարնա որ ծուկիկին, քրիստոսը գվերատարնա որ ամա ուրեմն ասի հիքիա չեն քծած իսպես, որ դու ես մոխրի մեզ եկա 2000 դարի առաջ մեկ եկեր է, խաչվեր է, ես եղեր ադոր մի դետեպին, դասը բադվիրաներ, ոչ, որովհետև ժամանակ չեք տար քիտնալու, եւ եւ որ ես առաջին անգամ եկա, ասի որ օ, ասեմ ամուսից ես նորին զնյալ քրիստոնյա եմ, ասին born again Christian, որ մարդիկ աբաշխարած կսեն, աբաշխարած լալը, ասեջի դե որ ես քուլբաներս մինչև ձունգս կհակվիմ, եւ ժակետես վրած մազերս փետտված յոդած հուզված ստաց, ասիգա չէ, ես Քրիստոսով ուրախ եմ, հբարդ եմ ճշմարտությամբ, ես Քրիստոսով, եթե ես ադմիջակ վրա ամեն դեպքում հիմքի օդս քալ, բայց որ դու ուշ դաս եւ գծծնես որ Քրիստոսը քո յանքի մեջ ինչ կնե, ոչ ինչ կա քերքի մեջը, ինչ հավ Հիսուսին յանքից մեջ ինչ կնե ո հիմա դու դինալ ադի ես դգար ուզված բանի մի չեմ կար, եւ ո՞նե ազին Հիսուսը միան սեր չէ փիտեր, Հիսուսը երբ որ քերքին ու կանք եւ գսերդենք որ ես սերդեմ որ լման յանքս եթե ալլա չի վեր չանարած սերդողությունը իմաստությունը որ գա ես ո՞վ եմ համալսարանի գայականներում չեմ դասած, գտապեմ ես դեր Հիսուս Քրիստոսին արջև ամեն գայականներս, Harvard, University of Toronto, International Coaching Federation, ամեն գտապեմ, գտապեմ, գբադրեմ, եւ ասինձի վտանգ է, որ ես գործընծնեմ որ յանքիս մեջ արիտներ, բայց ես սկսեմ արաբերնով ալա ալ միտ լասալ ուրախ եմ, որ ես գործընծնեմ որ ես տիպ ու վերջացի ես ամսվա մեջ որ հիմա բլի դբեմ մոդորեն եւ all the glory for the Lord, իրքի շարն վեբի հաճորդ վեբն է, այսինքն որ շարունակությունը առաջինին, եւ բողոքությունը մեջը ամեն գլորին Հիսուսին է, ինձի չէ փամա, կորսենս դեմ մարտիկ ինձի գրան հալածել, մարտիկը սերով անցեր չէ, հաստատություններ եկեղեցիներ ու գա ունեցող գրոնքներ է դարբեր թիմեր, բայց ես պատրաստ եմ, եթե ես ադոր պատրաստ մի չլամ, եթե իմ քրիչս ես վախով մի կրեմ, ուրեմն ես չեմ ավադար դեր Հիսուս Քրիստոսի ճշմարտության, եւ ինձի համար երեք կարևոր փանգա ցանկից մեջ գսեմ այով է Աստված, որ իմ Աստվածս է, ասիկա իմ պրայորիտիս է ցանկից մեջ, իմ Հիսուս Քրիստոսս է, երկրորդը իմ ասկս է, որ իմ հայը լալս է, իմ արմատներս է, իմ քալչուրս է, որ ադիե որ ես չգիտնամ, չեմ գնար կնահադել ոչ օդարը, ոչ կանադան, ոչ իփանան, ինձ մեգս գսի իմ ասկես, եւ երրորդը ամուսինս նիդալը, աս երեք այրը գսեմ որ ինձ գսեմ մարդիկ ֆանատիկ ես, գսեմ աս երեք ադի մեջ ծայրահեղ եմ, մի տպնակ մի մոդենակ իմաստ երեք այերուս դրի էս որտեղ ես փոչի մի քիչակ ցեղես հա եւ եւ աղբոր է ասինքն սեւ հակվոներ աս ոսկի շղթաները տնողները աս բաները ատ մարդուցմի որ մեկը քանի որտեղ չեն գիտեր դարբերությունը գրոնքին որ մեզի կոնտրոլ գնե եւ հավատ հարաբերություն Հիսուսի դեպի ու նո ասինքն հարաբերություն շատ մոդեռն է Հիսուսին ասինքն նայրական ասիկան ձեզ օգտես կամ փոխնես ես սա կոչ մեդը ինձ գսեմ ես ասան եմ Հիսուսի հետ ինձ մի խառնվի ես սուկիկովս գքալեմ հարաբերությունին եթե սխալեմ իր հետը հաշի մեջ կմտնեմ եւ երևակայ որ ասկե 18 ամիս առաջ ես ջամփան գեցած գքարոզեի գորոս կանադայի մեջ ցին անցյալ դարի գխոսեի որ Հիսուսին եւ եսա մարդիկ ես կխնդան որ ես այդ փորձառությունների եւ նորեն գնեմ եւ գնեմ հայերենով եթե պետք էլա գիճնեմ ջամփա գքարոզեմ որովհետեւ ես չեմ ամ, ինչպես որ չեմ ամճնար հայը լալես, չեմ ամճնար իմ գին լալես, ես գին եմ, իմ սերս գին եմ, ես female եմ, woman, ես պետ չեմ ամճնար մաստուզ մեզ, որպես ինքնա չեմ ամճնա ինձ մեզ, ես չեմ ամ, աս ամճնալու կոնսեպտը, որ մենք ունինք, որ նարավան մեր հայ գիներու մեջ կամ մեծամասնությունը, ամա Հիսուս, հոգիս, սիրելիս, ամեն աս մեր մեջը եղած բաները մեր արմատներուն դառնալը
վերջունիս ցանկի մեջ մեծ շոկ մը անցել ես շոկ մը չանցուս Հիսուսին քալով մի գածը հիվանդեի փունջվեց ամա բամը ջերավեդըս աղոր ջամփաս քշանայ որ երկրորդ տիկս որ ցեվում առաջին մեծ էրոտիկ ադան կկրեի որ որովին շբրդեցի երկու անգամ քրված քիրկը մեկում դրի եւ մի անգամ եւս դրի հինգես ասավիչ քիրկս հանեցի երկրորդ որ հիմա բիդի մոդորեն վեբս է մեկ աս ամճնալը հասերին դեղը որ ատքան տիվի գտիդենք ատքան մուվիներ գտիդենք ատքան հերադեսիլեն գաստվին կամ փեմերու վրա եղող մարտոցմե որ ես անոչվե մեգնեին թերասանուիները եթե գուզեսե public figure-ները արաբական աշխարհի որ գկարձեք որ ադի ճիշտ է ես օնեղած եմ ադի ճիշտ չէ իրականությունը սելու գամճնակ պիտեր Ինչ ամուր բան ես գսեմ թուն դադնի գինես գսեմ հա ես դոլմա շինել գիդեմ ես ուրֆացի եմ բորանի շինել գիդեմ գուսեմ ասոք աղոր բաներ են ասիկա եթե ես չեմ գնար ինբրեյսն էլ բամը չեմ գնար դալ որտեղ աս ինֆերիորիտի կոմպլեքսը որ մեր հայ գիներու մեջ է գա ամա ես ինչ արցախը ինձ ինչու եթե արցախի մասի խոսիկ ամոթ է եթե քրիստոսի մասի խոսիկ ամոթ է ոչ բայց եթե որ 40-ը գանցնին Եվ դեր գործենք 15 տարեկան ամուրիներով էս փաներն էլ եւ մրցիլ, ադի ամոչ, ադի մոդերն չէ։ Ադի ասելի որ մեր ուղեղը դեռ չեմ ածած, որ դեր ցանկի ամեն մեկ շրջանին, որպես գին եւ ասիկա գսեմ, բես ասիկա իմ վգայական զորուես գիներ կան, իմ հաջախորդերս մեծամասնությունը գին են։ Այսինքն human mind-ը մեր մտքերը, որ մենք ամեն մեկ յանքի շրջանին դարբեր նիդեր ունենանք, այսինքն բետքեր։ Այսինքն եթե իմ այսօրվա 15 տարեկանի թինեջերի յանքիս նիդեր եթե 20-ին կամ 30-ին, քարաշի չի փոխվի, գորսելի խնդրը կա, ուղիղ զսիկ կմնա գոր։ Եվ ես ագրնա սխալներ ունենամ, բայց այդ փիդակցությունը, որ գա որ գործեմ, լավ, եթե չես գրնար երթալ, that's it done։ Հիմա կուդարիքի թամեմատ պետք է ինտերեսները փոխվի։ You know, ոչ է ստիբելով, եւ որ ադի չլար, գորսելի խնդրը կա։ Եվ այդ խնդրը գա ճշտվիլ գուզե, այդ ճշտվիլը ոչ ես կրնամ, ներ ոչ ու ոչ մեկը։ Ադիմյան դեր Հիսուս Քրիստոսը գնա, դա supernatural pamne։ Հիմա ես չեմ սխալի Գորգյանքի մեջ, սխալեմ ամեն օր։ Բայց դիդակտիմ ուշադիր գնամ, որ չի սխալիմ ավելի, սխալներ գնեմ, չղայնանամ, գրնամ մարդ վիրավորել առանց գիտնալու, գնեմ, բայց այդ ենթակիդակցությունը մեզ իմ subconscious mind-ից գծկե որ ավելի ուշադիր լամ։ Ինձ գսեմ որ հա Նատալին գործե որ քննատադել ինձ ես չեմ քննատադել գոր ես իմ էքսպերիենսես կունամ որ ես կսեմ որ այսինքն ինչի գնամ անի այսինքն ցուն անոթի ես պիտեր լեցե ես անոթի եմ ես քեզ կսեմ որ եսա քեզի ես անոթի եմ բայց եթե անոթի ես գուզես կշտանալ հոնե ջաշը քնա ես ադի կսեմ որ քեզի բարձաբես that's what i'm saying as you want to say Jesus you know so մարտի գրեն քիդեն ցանկի մեջ բայց ցկեցեք ընդունեց ընդունին Հիսուս Քրիստոսը եւ հավատա որ ինքը փոփոխություններ գնի հրաշքներ գնի որ մենք հրաշք, այսինքն մեր ցանկի մեջ այնինչ որ պետք է ըլա գնի, որ անհավատալի է, իսկապես։ Բայց չես ասի որ հրաշք ըլա կամ նեղության մեջ ըլա որ ներտանք։ Իրեն ներտանք, իսկապես։ Ես քեզի հասկացա Նատալի, որ դու գսես, որ դու գիտակցաբար մտածար Քրիստոսին, այսինքն ընկերգեցիր, կրգեցիր, ոչ թե քեզի ցանկի մեջ բադուհասը փորձան եղավ հասկացան։ Այսինքն ոչ թե ես կարծական, այսինքն հուսահատ վիճակի մեջ, հիստերիկ վիճակի մեջ, այլ հասուն միտքով ընդունեցիր, ասիկա հասկացա, եւ նոր գիրքը մի հանես, որ ինչ կան հասկացա, առաջին գիրքին մեծ է, բայց փոխված է այդ հեղափոխական Նատալին, այդ ավելի այսպես ազատական Նատալին, ավելի փոխարինվի, ավելի հասուն Նատալիով, որ ավելի լավ կմբռնե, ոչ թե այլևս միայն եսով կամ իր բարեմոլությամբ, այլ ավելի իր հասունությամբ եւ իր բարեմաստությամբ, ասում եմ, միրված իրեն իմաստությամբ, որտեղ կրոնքը հավատքը իմաստություն ու դա հավասարակշռություն ու դա օկեգան բալանս ու դա եւ մտայի մենտալ բալանս ու դա այսինքն եւ ավելի ցեզիկի դակուճամբ, ասիկա հասկացա Իմ վերջին հարցումս Նատալի, բավական հաջելի ծեր անցնական ցանկը որ ցանկը որ բավական հայտնի է որ հարուստ ցանկը ապրած ես ամեն դեսակով վերիվայրումներով, արգազախնդրություններով, ուզեմ հարցնել, դու միշտ ասես որ քուշերչանագը Կանադայի մեջ հայերը հայ շատ չի գա։ Չի գա։ Այսինքն կնդանը վեր չի գա, հայերը չփոխունիս, բայց ես բավական հետևելով միշտ կնկատեմ որ Նատալին շատ ասկային է, շատ հայրենասեր է եւ բավական ասկային գործ կդանի։ Այսինքն հերույեն ինվոլվ ես
այսինքն տուն առնչված ես Հայաստ հայրենիքով ասկով, այդպես չէ, որ անդարբերես։ Ուզեմ քու վերջին խոսքը, որ ինչ կուզես ել սպիրկա հայության, ինչպես կուզես իրենց օրնահրավիրել, որ Հայաստանի աս շատ զրավոր ճանաչամին արջևը ինչպես կնան իրեն օժանդակել։ Հրամեցիք, հրամե, եզագիով։ Մերսի շատ Փիտեր, եզագիով։ Մերսի շատ Փիտեր, ուզեմ ասել, որ նախի վարաջ մենք որպես ասկ, մենք շատ հրաշալի ասկ ենք։ Երբ որ մեզի մարդիկ կսեմ, որ մենք հայրենասեր չենք, մենք իրար չենք սիրեր, կսեմ, որ ամեն մեկ հայ ու սփյուռքի մեջ կսեմ, դուք չեք գիտեր, թե ուրիշ ասկեր ինչպես են։ Այսինքն ես օրինակ իմ ամուսիս ընտանիքի մեջ կտեսնեմ, որ լիբանանցեր, որ հոս զնաց միցած են, իրենց երկրորդ սերմիտը արաբերեն քրել գարտալ չեն գիտեր։ Գնստիս է դերին անոնց, որ 20 տարեկան են, 25 տարեկան են, եւ որ ճիշտ խոսի մայրը հայրը գծապահարի գնամ գապշին։ Մի խոմ եք դեսնեմ հայեր 2015-16 տարեկան, որ վիլյոներ գնեն գոր։ Մարգսեմ, որ մենք որտեւ մերը գիտենք, գարձենք, որ մենք ասկայնասեր չենք։ Եթե մենք ասկայնասեր չենք, մեկ հատ եթե դրամապանես, որ մեզ եղած է 1880-ական թվականներու չարտերը, եղած է ադգեվերջ չարտը 1915-ին, մեր աշխարի բոլոր գոմերը երթալը, ադգեվերջ եղած է Արցախի պատերազմը, սովետական միության մեջ, մինչև մենք կացած ենք, այսինքն աս ամենի վերջ թերմիկ ադ հայության մենք եւ դրաման դալել միայն գներես գիտեն դադեմ, մանավանդ աս բոլորի մեջ արավելքներու մեջ ինձ համար ամենն ձանան 1915-ին ավելի սովետական Հայաստանն է, որտեղ սովետական Հայաստանի մեջը մեր մարմինի չէ, որ ֆիզիկապես մեզի հարվածեցին, փորձեցին սպաներ մեր հայ ասկային հոգին, մեր միտքին եւ մեր հոգին հարվածնվին, ամենս որ ինձ համար ամենն զրահ հարվածը սովետական Հայաստանի հրամեցեք։ Ինձ համար, ինձ համար ալ երկու հատ սովետական միության մեջի մեր հարվածը ավելի զորավոր չէ 1915-ին, ինչու՞ համար, որտեղ 1915-ը հնաչնչումը շատ հստակ է։ Սովետական միության մեջը Տեր հույսը ավելի կար, չմա, որովհետև Տեր հող կա, որովհետև երբ որ հող կա, մենք առանց հողի ասք չենք կրնարանալ։ Հող ասք, այսինքն այսօր երբ որ գերտակ մեր հայ ժողովրդի պատմության եւ նաեւ մեր հին պետություններու այդ մեծ գայսություններուն, ինչպես սկսած է կան երեք հատ, կան Բաբելոնը, Ասորեստանը եւ Ուրարտուն, որ Հայաստանն է հիմա, չէ՞։ Բաբելոն չի գա, Ասորեստանը չի գա, Ուրարտու գա, Հայաստան գա, ինչու՞, որովհետև մենք հող ունենք Տեր, կարևոր չէ բզիկ կամ մեծ։ Ուրեմն ինձ համար ամեն մի մեր ցանկի հանդեպ եկած ասիկա ոչ թե մարդկային մեզի մեր վրա հարցագում է, ասիկա սադանային չարեն է, որ դեր մենք իսկապես սուրբ ասկ ենք։ Մենք երևակայել, որ այդ ամեն դաջիկներում մեջ ունացած ասկ են քրիստոնյակ, որ պիտի խոսինք։ Ես ասի ինձ մեկ տարի առաջ սերն է երեկ ամիս, ասի որ մայս քեզի գսեմ, որ նույն ինձի սեր, ես այդ անցի վրա պիտի խնդայի, բայց իսկապես շատ խորունգ է, մեր կիցածին շատ ավելի է, որտեղ մեր հողը առնվելով մեր ասկը պիտի փնաչնչվի։ Մենք ասեմ, որ ես մեր ասեմ, որ մեր սպյուրքը հայտյան, ես որքան հպարտ եմ մեր սպյուրքի հայտյան, ես որքան ուրախ եմ մեր սպյուրքի հայտյան, ես որքան գսիրեմ մեր սպյուրքի հայտյունը, որ իր նեղություններով, իր չղայնություններով, իրար հետ վիճապահություններով գնա գողքին մեր Հայաստանին, մեր Արցախին։ Մենք հրաշալի ժողովուրդ ենք, մենք աղբոր ժողովուրդ ենք, մենք բարի ժողովուրդ ենք։ Եվ ես ասոր գասկած չունիմ, եւ ես կսեմ, որ մենք մեկ ենք, չի գա սպյուրքի հայ, չի գա Հայաստանի հայ, չի գա Արցախի հայ, գա հայ։ Եթե մենք հայ ենք, եթե մենք հայուն հետ գսկանք, եթե մենք հայ են, հայուն սխալեն գճղայնանանք, սկացում են, այսինքն արժեք ունի ադի մեզի համար։ Եթե մենք հայուն ըրած սխալեն գբորտկանք, սկացում են, սելի արժեք ունի մեզի այդ ըրածը։ Եթե մենք հայուն ըրածը կքննատադենք, կնշանակե մենք հայ ենք, մենք մտահոգ ենք մեր ասկով։ Անորա մարգսեմ, մենք ժողովուրդ չենք, մենք ասկ ենք, եւ ասկը լալը մեր մշակույթը, մեր պատմությունը, մենք հրաշալի ենք։ Ես չեմ նայր այդ գործված այդ թյուլամորթ հայերով, որ գսերմանեն ադելություն, ասի ադանգրավ, գսեմ, եղբայր, քույրս, միներ ադիգա, եթե քու սազներուտ մեջը ցուն, ես ասի գսեմ, ամեն մեկ սպյուրքի հայի, ամեն մեկ Հայաստանի մեջ հիմա այս նեղ վիճակներով, այս ցավերը, որ մենք մեր զինվորները գործընծուցինք, ամենաս Արցախի հայր 20,000 հայերու, որոն գսարին, եւ անոնց մեկ բաժին Հայաստանի, մենք չենք բաժնված,
մեր մեջ կա մարդիկ, որոնք օգտակարձերով իրենց ուժերը կփորձեն մեզի բաժնել, բայց մենք չենք բաժնվել, որովհետև անոնք անհատներ են, մենք ազգ ենք, մենք ուժ ենք, մենք մեկ ենք, մենք շատ ունենք դարբերություններ, ըստ իրքի հայը շատ բաներ ունի դարբեր է Հայաստանի հայեն, Հայաստանի հայը շատ բաներ ունի դարբեր է Արցախի հայեն, բայց եթե որ Արցախեն հայ մը գուկա եւ գվազի Հայաստան եւ ադիկա ծուրը գփանա գնստի եւ եթե որ ինքը սոցիալ մեդիա չի դեր ադոնք իրենց դերդերը գսեն, իրենց ցավերը միասին կխոսին, մենք չի լսենք իրարու, մենք մտի գնենք, մենք իրարու մտի գնենք, որ հասկնանք, ոչ թե սպասենք, որ ես իմ խոսքս վերջացնեմ, որ դու պատասխանես, չի մրցինք մեր դարբերություններով, եւ եթե մենք ասկան դարիներ մեզի փորձած է սադանան դշնամին մեզի վերացնելու եւ չի գրծած արդարությունը պիտքա, որովհետեւ միշտ գահալածվին ճշտերը պատմության մեջ, Քրիստոսեն առնենք ամենամեծ օրինակը մեր Տեր Հիսուս Քրիստոսը մեր Պրկիչը եւ բարձ մարդիկ։ Մի վախնար, մի վախնար առաջնորդները, որովհետեւ այդ առաջնորդները գտաբալին, առաջնորդ կերտա, առաջնորդ կուկա, մեր ասկը կմնա, մեր հողը կմնա, մեր Հայաստանը, մեր Արցախը, մեր Սփյուռքը կմնա, որտեղ ենք։ Որտեղ այդ մեր առաջնորդը, մեր ուժերը ոչ ռուսյան մեզի պիտի դա, ոչ եվրոպան մեզի պիտի դա, ոչ ամերիկան, երբ որ մենք զորավոր ենք մեր միությամբ, եւ ես վստահ եմ այդ միության, ամեն մեկ վարգյան, որ Փիտրին պես մեկը ինձ այդ հարցազրույց կնե, հարցնելու աս այդ հարցումը, ինչեւ այնտեղ որ կան Փիտրին պես մարդիկ, ինչեւ այնտեղ որ կան ցեզի պես, ցեզի պես ցիդողներ, եւ ինչեւ որ ինչես որ կան ինձ պես մարդիկ, որ գսեն ասի, մենք չենք վերանար, մենք չենք ցուլվիր, մենք պիտի շարնագենք, եւ բադիշը գրեն այս բոլորը, որովհետև մեր իշխանությունը, մեր հույսը, մեր ասկին տնելու համար վրան, մենք մեր ասկության վերադառնալու համար, մենք երբ որ վերադառնանք ճշմարտության, մենք պետք է վերադառնանք մեր արքային, մեր Տեր Հիսուս Քրիստոսի, երբ որ վերադառնանք մեր հավատքին, մեր պատասխանատվություններին, որ այս հողը մեզի դրված է Տեր Հիսուս Քրիստոսեն, որպեսի բահենք մեր եկեղեցիները, մեր հավատները։ Ես չեմ խոսիլ կրոնականներու մասին, որոնք օգտակարձեն երբեք, ես կխոսի մեր ասքին մասին, մեր արույն տապած մեր ամեն մեկ նահատակներու մասին։ Եվ որ հոնգը վերադառնանք, մենք գշարնակ եւ պիտի շարնակենք։ Եվ մենք շատ ավելի զորավոր ենք բոլոր եկող այս սադանայական, այս չար, այս քեշ attack-ները, որ հարցակումները մեր վրա կան, որովհետեւ մենք Տեր Հիսուս Քրիստոսով մենք պիտի վերանորոգվենք։ Ինքնապուխ սկացումով կփակեմ, Նատալի, շնորհակալ եմ։ Արաբերնով բիդեսը միաթիկ են ավի, Նատալի, դուք եք։ Բեսի ալլահ ավիկ, ահլա սալա ավիկ։ Լուսերան չեմ գիդեր, thank you, Նատալի։ Մերսի քեզի, Պիտեր, մերսի շատ-շատ եւ շնորհակալ եմ քեզի։ Հուսամ այս կորձը, որ դու մնես մեր ժողովրդի, մեր ասկին աս հարցազրույցները, միշտ ունենաս ավելի հաջողություններ, որովհետեւ իսկապես դու ոչ թե միան մեր ասկի, այսինքն աս մեր Փարեգամներուն ցիդելով իրենց գոգնես, միևնույն ադեն իրենց կզանոթացես կոր դարբեր թեմքերով աշխարի բոլոր գոմերում մեր հայերուն։ Հաջողությունը մաղթեմ քեզի, բարի օր, օրդնված ես Տեր Հիսուս Քրիստոսով, եւ մնանք հայ, մնանք իրարու հետ, եւ մնանք Տեր Հիսուս Քրիստոսով չամիչնանք, իմ որ ինքնա չամիչնա մեզ մի, երբ որ օրը կա եւ բիդելանք իր հետը։